Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, ես ճանապարհին էի, մամուլի ասուլիսը ավարտվեց, տղաների Արեգի, Վազգենի անազատության հետ կապված և տեղեկացա, որ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթով 10 տիրադավները ազդարարեցին երկար ժամանակ անոնսավորվող Մայր Աթոռի դեմ արշավանքը, օր և ժամ նշանակեցին, վաղը ժամը 17:00 հրավիրում են քաղաքացիներին գնալ իրենց միանալ, որպեսզի իրենց խոսքերով վեհափառ հայրապետին հանգստի կոչելու այսպես պահանջով միանան իրենց։ Մայր Աթոռում, Մայր Աթոռում վաղը 17:00, հինգշաբթի օրը 17:00-ին, շատ խորհրդանշական է, հենց այն օրը, երբ որ Հուդան և այն ժամին մոտավորապես, չէ՞ որ շաբաթվա օրերը նաև մեր եկեղեցական օրացույցում համապատասխանեցված են ավագ շաբաթվա օրերի իրադարձություններին, և հինգշաբթի օրը դա այն օրն է, երբ որ տեղի ունեցավ խորհրդավոր ընթրիքը և Հուդան գնաց իր սև գործը անելու։ Այդ նույն օրը, նույն ժամին 10 տիրադավները իրենց սև գործն են ստանձնել, շատ խորհրդանշական։ 17:00 մարդկանց հրավիրում են Մայր Աթոռ։ Անխուսափելի էր սա։ Հետաքրքիրն այն է, որ Նիկոլ Փաշինյանը չի անձամբ այս հայտարարությունը կատարողը, որովհետև վստահ եմ, որ կարող է հիմա միանա, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ միանշանակ չի, որ սա այդ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ արշավն է, որտեվ աշխատանքային օր և ժամ է, չգիտեմ, կարող է դա իրեն չկանգնեցնել, բայց ամեն դեպքում։ Եվ առաջին ռեակցիան է, բառիս բուն իմաստով լայվ մտնելուց 5 րոպե առաջ մեքենան վարելուց ընկերը զանգեց և ասեց, և որոշեցի, քանի որ ամեն մի րոպեն կարևոր է, արագ է, անպայման նախ հանրությանը տեղեկացնել սրա մասին, տիրադավները այս սև գործը արեցին վերջապես, և հնարավոր է, որ փորձում են հասկանալ հիմա ժողովուրդը ինչ ռեակցիա է տալու։ Նորից ասեմ, աշխատանքային օր և ժամ են ընտրել, շատ շատերը զբաղված ենք, մեկը ես այդ նույն ժամին լինելու եմ դատարանում 18 արդարների գործով, այդ տիրադավների հոգևոր եղբայր Բագրատ Սրբազանի և մյուսների դատավարությանը, և ժամը 17-ին պրոստը չգիտեմ ոնց եմ կարողանալու, չեմ կարողանալու ի պաշտպանություն Մայր Աթոռի լինել, Մայր Աթոռ լինել Սուրբ Էջմիածնում, բայց ես կարծում եմ, որ պետք է, իմ անձնական կարծիքն է, կարծում եմ, որ պետք է այնտեղ իրենց դիմավորել։ Պետք է այնտեղ իրենց դիմավորել, մենք պետք է պատրաստ լինենք տիրադավների ցանկացած գործողության։ Խաղաղ, բացարձակ խաղաղ, ոչ մի ավելորդություն։ Ուղղակի մարդիկ այնտեղ լինեն, պաշտպանելու Մայր Աթոռը։ Իհարկե, ինչի եմ այսպես մեղմ ձևակերպում, որտեղ պետք է սպասել Մայր Աթոռի արձագանքին, որտեղ այստեղ առաջնային արձագանքի իրավունքը Մայր Աթոռինն է, բայց մենք էլ չենք կարող ձեռքներս ծալած տեղներս նստել, պետք է ամեն դեպքում պատրաստ լինենք ցանկացած իրադարձության զարգացման և խաղաղ ձևով այնտեղ լինելով ցույց տալ, որ սա մեր Մայր Աթոռն է, սա տիրադավների Մայր Աթոռը չէ, նրանք շեղվել են իրենց հոգևոր առաքելությունից և ոչինչ չունեն Մայր Աթոռում անելու։ Առավել ևս վեհափառ հայրապետին հանգստի կոչելու ինչ որ պահանջով այնտեղ հավաքվելու։ Առավել ևս, առավել ևս այս մարդիկ ուղղակի դավաճաններ են, 10 տիրադավները, դավաճաններ են, մեկը մյուսից դավաճան։ Հուդաներ են և հենց Հուդայի դավաճանության օրն էլ ընտրել են և ամենևին պատահական չի։ Ամենևին պատահական չի։ Այն պահին, երբ հինգշաբթի օրը Հուդան խորհրդավոր ընթրիքից դուրս էր գալի եւ Քրիստոս ասում էր. «Ինչ անում ես, արագ արա», այ հենց այդ ժամերն էլ ընտրել են Մայր Աթոռում հավաքվելու համար 17:00 վաղը հինգշաբթի օրը 18-ին ամսի։ Ու նենց օր են ընտրել, որ շատ շատերս մեր զբաղվածությունը ունենք, աշխատանքային օր եւ ժամ։ Չգիտեմ, այն բանի ասած դա разведка боем նա, թե ինչն է, թե գլխավոր արարն է, թե գլխավոր արարը մոտակա օրերս է լինելու, տենց ուզում են մի քանի օրվա մեջ մինչև կիրակի։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց մենք պետք այստեղ է, որ մենք պետքա ցույց տանք, որ սա մեր հայ առաքելական սուրբ եկեղեցին է, մեր եկեղեցին է, մեր ավանդույթն է, մեր արժեքներն են, ոչ թե տիրադավների, ոչ թե այն մարդկանց, որոնցից որը թվարկես, ոչ թե Բենթլիների, ոչ թե Հեկերի սեփականատերերի, որ իրենց սեփականությունը պահելու համար, դեկանի պաշտոնը վերադարձնելու համար, ես շատ իմանամ ինչերի համար։ Եկավ ճշմարտության պահը։ Այս մարդիկ պատահական հիմա ամբողջ քաղաքը տես խցանումների մեջ տուն են գնում աշխատանքից եւ բացվեցին։ Եւ բացվեցին։ Օր եւ ժամ նշանակեցին։ Խաղաղ, առանց որևէ սադրանքի մարդիկ, շատ մեծ հույս ունեմ, որ այդ կոչն էլ է հնչելու Մայր Աթոռից, բայց անկախ ամեն ինչից մենք պետքա պատրաստ լինենք, այդ ժամին այնտեղ լինենք։ Եւ ավելի շուտ այնտեղ լինենք։ Ավելի շուտ այնտեղ լինենք, չգիտենք թե իրանց առջև, իրանց ոստիկանությունը ինչ է անելու, իրանց առջև ճանապարհը բացի, մյուսների, չգիտենք, չենք կարող ասել։ Շատ կարևոր պահ է հիմա, եւ ես չեմ ասում, կոչ եմ անում քաղաքական ուժեր եւ այլն եւ այլն, բայց պետքա իմաստուն որոշումներ հիմա կայացնել, իսկ մենք քաղաքացիներս պետքա պատրաստ լինենք լսելու այն մարդկանց կոչը, որոնց հարգում ենք, առաջի հերթին տեսնենք կլինի թե չի լինի, ես հույս ունեմ, որ կլինի Մայր Աթոռից արձագանք եւ հստակ արձագանք, մեծ հույս ունեմ, ճշմարտության պահն է։ Տիրադավները վաղը ժամ են նշանակել, որ Մայր Աթոռ են գրում իրենց խոսքով վեհափառ հայրապետին հանգստի կոչելու համար։ Իրա պետք է ցույց տալ, որ վեհափառ հայրապետը դեռ շատ գործ ունի անելու մեր երկրում։ Վեհափառ հայրապետը դեռ շատ գործ ունի անելու մեր երկրում։ Իսկ իրենք պետք է գլխիկոր եւ ամոթով հեռանան։ Այլևս ոչ մի կապ չունենան մեր Սուրբ Եկեղեցու հետ, որովհետև դիմել են դավաճանության, որովհետև դիմել են ուխտադրժության, որովհետև դիմել են իրենց շնորհը փոխանցած իրենց հոգևոր հայրերի, իրենց վեհափառ հայրապետի դեմ նենգ արշավի մասնակցության։ Սրան են դիմել այդ մարդիկ։ Սրան են դիմել այս մարդիկ։ Մեզնից ուզում են խլել մեր եկեղեցին։ Մեզնից մեր արժեքներն են ուզում խլել։ 10 տիրադավները որպես շղարշ։ Եվ չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը անձամբ հայտարարելու է, որ դրան մասնակցելու է, թե թողնելու է տիրադավներին մի հատ հասկանա ինչ է կատարվում։ Չգիտեմ, դեռ դրա զարգացումները չկան։ Վաղը կարևորագույն օր է, դեկտեմբերի 18։ Լիքը քաղբանտարկյալներով է լցված։ Շատերը չեն կարող գնալ, շատ կուզենային։ Բայց որ նրանք, որոնք որ ազատության մեջ են, շատ եմ խնդրում ուշադիր լինել զարգացումներին, վերադասավորել, փորձել վերադասավորել վաղվա օրը։ Ինչքանով որ հնարավոր է։ Շատ եմ խնդրում այս սա դիտել որպես կարևորագույն եւ, չգիտեմ, երևի ամենակարևոր օրը վաղվա մեր առնվազն այս տարվա մեջ։ Խաղաղ, միմիայն խաղաղ, առանց որևէ ավելորդությունների, առանց որևէ բանի տեղ տալու, ցույց տալու համար, որ մեր մայրաթոռն է, մեր եկեղեցին է, մեր ավանդույթն է, մեր արժեքներն են։ Գրիգոր Լուսավորիչի գահն է, ոչ թե Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի։ Օկուպացիոն ռեժիմի կողմից ծրագրված գործողություն է Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթով ազդարարվեց։ Վաղը ժամը 17:00։ Նրանք վերջապես կարծեք թե այս քայլը արեցին, վերջապես այդ առումով, որովհետեւ անընդհատ սպասում ենք։ Այսքանը, սպասենք իրադարձությունների զարգացմանը։ Կարևորագույն ժամեր են մեզ սպասվում, կարևորագույն օր է մեզ սպասվում։ Հասկանանք պահի լրջությունը, պահի կարևորությունը հասկանանք եւ ամենակարևորը, շատ եմ խնդրում, ժամանակի գործոնը շատ կարևոր է։ Արագ, բայց իհարկե իմաստուն քայլերով։ Ժամերը կարևոր են, րոպեները կարևոր են, շատ կարևոր են։ Առայժմ այսքանը։